ձեռքերեմ, որպեսզի Երևանցին հնարավորություն ունենա աշխատել եւ ստեղծագործել խաղաղ անվտանգ քաղաքում։ Շանսերը, սպասելիքները վստահ եմ, որ կա ընտրողների միստ վարձանգված, որը հստակ գիտի իր իրավունքներն ու պարտականությունները եւ իր նոր բովանդակություն կտա այս ընտրություններին։ Հաստատությունը ասում է, որ ենթադրում է, որ քիչ ամիներում է, ինչպես եք դուք նկատում, ինչ են ձեզ արդեն ասում ժամը։ Անկեղծ ասած, մասնակցությունը միշտ ոչ այն ցանկալի մակարդակի է կամ այն ակտիվությունը, որը որ ակնկալվում է, որպեսզի առավել մեծ թվով բնակիչների երազանքները ի կատարածվեն, այսինքն այդ չմասնակցելը ևս նպաստում է նրան, որպեսզի այնպիսի երազանքները, այնպիսի ծրագրերը, որոնք կարող են ի կատարածվել ավելի մեծ թվով բնակչության կողմից, բնակչության պահանջով, այո, դրանք խանգարում է այդ ցածր մասնակցությունը։ Եվ դա նաև հնարավորություն է տալիս որոշակի չարաշահումներ իրականացնել այդ բացակա անձանց հաշվին։ Այդուհանդերձ վստահ եմ, որ նաև իմ մասնակցությամբ ընտրողների այն զանգվածը, որը որ անտարբեր հիասթափված է, ևս կմասնակցի ընտրություններին, դրանով իսկ պարտադրելով իր կամքը, դրանով իսկ թելադրելով առավել առաջադիմական ծրագրերի կատարածում և վերահսկողություն տրված խոստումների կատարման նկատմամբ։ Վստահված անձանց հետ դեռ չեմ հասցրել խոսել, բայց բոլորը ներկայացել են, կարծում եմ բոլորը արդեն իսկ ներկայացել են դատեղամասեր և ամբողջ օրվա ընթացքում հնարավորություն ունենան իրականացնելու իրենց իրավունքները, հետևելու գործընթացներին, նպաստելու դրանց արդա թափանցիկ իրականացմանը։ Եթե քաղաքապետի աթոռը հնարավորություն լինի լավականիում տեղ կունենաք, թե կհրաժարվեք։ Գիտեք, քաղաքապետի աթոռը զբաղեցնել, ինչպես դուք ասցիք, այսինքն ընտրության ընտրողի քվեն ստանալը, վստահության մանդատը ստանալը շատ պարտավորեցնող է և հնարավորություն կտա, այո, իրականացնել ծրագրերը իմ թիմով, ծառայել հայրենիքին, հայրենասեր, անմնացորդ և բարեխիղճ կերպով։ Այդուհանդերձ, ավականու այս լայն ժողովրդավարությունը, այսինքն ավականու անդամների 65 անդամի ընտրությունը, հնարավորություն կտա ծրագրերը համատեղել, տարբեր լավ գաղափարները համատեղել և նաև բազմակարծություն ապահովել։ Դա ինքնանպատակ չէ քաղաքապետի պաշտոնում ընտրվելը, ցանկալի է, այո, դա ավելի լայն հնարավորություն է ծառայելու, բայց ինքնանպատակ չէ, հետևաբար ավականու անդամ ընտրվելու պարագայում պատրաստ եմ մասնակցել նաև այդ կարգավիճակով, ազդել որոշումների կայացման վրա և նպաստել այդ ազգանը վեր, հայրենը նպաստ, ինչպես նաև Երևան քաղաքի շահերից բխող, Երևանցու շահերից բխող որոշումների ի կատարածմանը։ Այդ դա է մեր կարգախոսը, Երևանցու կամքով, հանուն Երևանի։